Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, և ինչպես տեսակ նախապատրաստում եմ տապակս, որպիսի իմ ամենասիրած ուտեստներից մեկը պատրաստեմ, սմբուկով ուտեստ եմ պատրաստելու, որի համար խանութից գնել եմ այսպիսի նախորոք աղացած միս, հնդկահավի միս եմ գնել, և ինչ ենք անում, բնականաբար պատրաստելու ենք խճողոտ, սովորականի նման, իրան եսպես, լավ տարածում ենք, և տեղափոխում, դեպի գազաճախ, ահա, գազաճախին տեղափոխելուց հետո շատ աննշան, շատ քիչ քանակությունով բուսայուղ ենք ավելացնում, և ընթացքում անընդհատ էսպես խառնելու ենք, որպեսզի մեր միջուկը լավ ստացվի, և ճիշտ լինի, առայժմ ոչ մի համեմունք չենք անելու, սպասելու ենք, որ տապակվի, առանց ջրի, առանց ոչ մի բանի, մի միայն բուսայուղով։ Հիմա ինչ կպատրաստվի, խճողակը ինչ ենք անում, վերցրել են սմբուկները, այսպես իրան կեղևահանել, որից հետո ինչ ենք անում, այսպես կտրվածք ենք անում, և ուղարկում տապակվելու, եթե պատրաստելու եք ջեռոցի մեջ, ապա պոչնու կոթունը կարող եք թողնել զուտ գեղեցկությունը ապահովելու համար, բայց քանի որ ես պատրաստելու եմ տապակի մեջ, այսպես իրանց արդեն հեռացրել եմ կոթունը և մնացած բոլոր ավելորդ մասերը, դնեմ ամեն կողմից տապակվի և շարունակենք։ Հիմա ինչ կտապակվի և սմբուկը և միջուկը, միջուկն արդեն համարյա թե պատրաստան, այսպես կտրտում են սոխը, շատ մանր կուզեք, շատ մանր, խոշոր կուզեք, ոնց կնախնդրեք, ես մտածում եմ կես գլուխը լրիվ բավականամ, նույնը նաև լոլիկը, կտրտում ենք լոլիկը, չկեղևահանեցի, որովհետև այդքան էլ հաշտը չկա, հիմա տեղափոխվենք գազաճախի մոտ, հանգելիներս, և այստեղ արդեն տեսնում եք, որ պատրաստամիջուկը, ինքը պիտի ստացվի նրբաբլիթների, այսպես ասաց, միջուկի նման, աղելենք, հատլավ խառնենք, ավելացնեմ սոխը, եթե չեք սիրում, այս պահը կարող եք շրջանցել, համեմունքներից սև պղպեղն եմ շատ սիրում, թողելու ենք տապակվի,
Հետո ավելացնենք նաև լոլիկը։ Ընթացքում պատակում ենք նաև տմբուկը։ Կոլանեն կողմից կարմերի։ Մյուս կողմ էլ տապակտի և դրջ։ Ահա, այստեղ արդեն տեսնում եք ինչը ինչ լավ տապակտեց հաճելիները ժամանակնա, որ ավելացնեմ լոլիկը։ Թեթևատի խառնելու եմ, չեմ թողելու, որ եպվի, որովհետև տոմատի խյուխի մեջ ինքը արդեն եպվելու է։ Այստեղ էլ խնդրեմ, տապակել եմ սմբուկները, սպասում եմ հովանը։ Հիմա սիրելիներս տապակի մեջ լցրել եմ բուսայով, ավելացրել կտրտած սոխը։ Այստեղ ունեմ նաև տոմատ, որ պատրաստելու եմ տոմատով թանձրուկը։ Հիմա ինչ ենք անում, վերցնում ենք մեր տապակված սմբուկը, այսպես բացում հնարավորինս, թեթևակի աղ ենք ցանում և լցոնում խճողակով, այսպես։ Նույն ձևով պատրաստում ենք նաև մյուս սմբուկները։ Անցնենք հաջորդին։ Ահա, այստեղ արդեն պատրաստում ենք տոմատով թանձրուկ, այսպես, փոքրինչ ջուր, որ ամեն ինչը ճիշտ լինի ու լավ լինի։ Եվ սմբուկները ուղարկելու եմ տապակի մեջ, իհարկե համեմելուց հետո։ Ես սև պղպեղ շատ եմ սիրում։ Եվ այնպես տղափոխում են տապակ։ Ծածկում բերանամ և թողելու եմ մարմանդ կրակով լավ եպսի տեղը տեղին։ Մի փոքրև աղկանեմ, այսպես, մի տասլոպե մարմանդ կրակով կեպեմ և կմատուցեմ։ Վերջիրելիներս, սա էլ արդեն ուտեստեմ, տեսնում եք ինչ մարմանդա եպսան, ավելացրել եմ կանաչին և մատուցեմ տենչ։ Սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։